Քիչ անց մենք կլսենք նաև փաստաբանների, նշեմ, որ ընդմիջում է հայտարարվել։ Իսկ մինչ այդ զրուցենք պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանի հետ։ Պարոն Աբրահամյան, ներկա եք դատական նիստին, փաստորեն երկարաձգվեց կալանքը, ձեր դիտարկումներն ու գնահատական։ Թեև այս իշխանության ժամանակահատվածում այսպիսի խայտառակ դատերի շատ ենք ականատես եղել, սակայն սա էլ որոշակի առանձնահատկություններ ուներ, թեև դա վերաբերում էր միայն խաբման միջոցին, բայց առիթով հատկապես Նարեկ Սամսոնյանը բավականին ծավալուն ելույթ ունեցավ ողջ գործի, դրա նախապատմության հետ կապված նույնիսկ ուժայինների գործողություններին, որը նրա տանը իրականացրել էին։ Իմ կարծիքով ամբողջությամբ այս գործը փշրված էր բոլոր ներկաների համար, նույնիսկ այն մարդկանց, ովքեր չունեն իրավաբանական կրթություն, բայց process-ների գնահատելու համար ունեն նվազագույն տրամաբանություն, բոլորի համար էլ պարզ է, որ ոչ միայն այնտեղ գործ գոյություն չունի, այլ իշխանությունը ունի երկու հստակ խնդիր։ Առաջինը կալանքը որպես պատիժ օգտագործել եւ երկրորդը հնարավորինս երկար Նարեկին եւ Վազգենին պահել ճաղերի ետևում, որովհետեւ գործի հետ կապված սա փոքր երևի բան կլինի, չափազանցություն է գործ անվանել առհասարակ, բայց սրա ողջ էության եւ բովանդակությունը այս երկու ժամվա ընթացքում ամբողջությամբ փշրված էր եւ դատարանի որոշումը ընդամենը մեկ բանի մասին է խոսում, դրված է կոշտ հանձնարարական տղաներին պահել անազատության մեջ եւ փաստացի դատարանը այդ պահանջը կատարել է։ Հակառակություն։